շատ հաճելի է բոլորի դեսներ տեսնել։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Արամ Հարությունյանի իր աջակցության համար, այս տարածքի դրամատիզման համար, շնորհակալություն եմ։ Նաև շնորհակալություն եմ հայտնում մեդիաներին, լրատվամիջոցներին, որ հրավերը ընդունել են, եկել են, որ այստեղ են։ Կուզենամ ձեզնից, որ չեմ ճանաչում, ծանոթանալ ձեր հետ, զրուցել, ներկայացնել գործերը, իրանց իմաստները, ավելի պարզաբանել, ինչ այնանից ներկայացնում, ինչ երբեր, ճիշտ է, որոշ ինտերվյուներում ներկայացված է, արդեն իր նպատակը, աշխատանքի, ցուցահանդեսի, ամեն գործի, բայց ավելի անհատական շփումը գերադասում եմ ավելի շատ, ու կարևորում եմ ավելի շատ, ինպես որ շնորհակալություն, որ եկել եք, սա իմ առաջին այսպես ցուցահանդեսն է, իր անունն է նախերգանքա, որովհետև կարծես ցան նախերգանքն այն ամեն ինչ որ պատրաստվում եմ անել, ինչ որ պատրաստվում եմ ներկայացնել մարդկանց, ներկայացնել հանրությանը, կարծես սա սկիզբն է, հուսով եմ կսիրեք աշխատանքները, հուսով եմ հավանեցիք, շատ նորից շնորհակալություն, որ եկել եք։